Դավիթ Բարի լույս։ Բարի լույս։ Ուրիշ մարդիկ իրանց կանանց հետ օր են անցկացնում մարտի 8։ Ինչ ես եկել իմ հետևից առաջ ժամը 10-ին։ Ինչ անեմ։ Ուր են գնում։ Չգիտեմ, այդ էի նայում ճիշտ ասած, տեսնենք մեր կոորդինատորը մեզ ուր է ուղղորդում։ Բայց գնանք ինչ որ մի կնոջ տուն։ Ծաղիկներ առնենք ու գնանք։ Ցավոք սրտի կանայք շատ քիչ են։ Գիտես, Հայաստանի Հանրապետություն կանայք ավելի շատ են, քան գրաբարը։ Անցյալ Կիրակի, երբ մենք փորձում էինք Զարուհի Փոստանջանի նկարահանել, Փոստանջանի։ Այո։ Հա։ Մենք սխալ հասցեով ենք գնացել։ Այսօր մենք ունենք տեղեկություն, թե ինչ նկար է նրա շենքի դալանում։ Դե գնացինք Զարուհի Փոստանջանին շնորհավորել մարտի 8-ի կապակցությամբ։ Փորձենք։ Բարև ձեզ, հայկական երկրորդ հեռուստալիքն է, չէին սպասում հարթումը, Զարուհի դուք եք, կբացեք, մենք եկել ենք մարտի 8-ը շնորհավորելու ձեր, սպասում ենք, բարև Զարուհի, չէ եք սպասում, բացարձակ, այս ժամը ինքանցն է, ժամը… Ժամը ուշ ժամ չէ, շուտ չէ, 11-ի մոտ։ Գիրակի օրոն։ Մենք այսպես ենք աշխատում։ Ուք էլ կարծեմ սիրում էքստրեմալ իրավիճակներ։ Չէ, չեմ սիրում, բայց համեցեք։ Եվ մարդկան անակնկալի բերել։ Շնորհավորում ենք իսկապես, խնդրեմ։ Բայց համեցեք։ Երեսկություն, ուշ, երանգ և ամենակարևորը առողջություն։ Համեցեք։ Քանցենք։ Ես ախոր դուք չեք պատկերացնի, երեք հյուրեր ունենք։ Շատ լավ է, մենք կարող ենք 5 րոպե ձեզ ժամանակ տրամադրել կամ 15 րոպե։ Խանութ։ Ես էլ սենց հագուստը օրերը գունը փոխված լինեի։ Շատ լավ, մենք ընդմիջենք եւ կշարունակենք։ Երի հայրենակիցները հատուկ տեսնում եք, որ Զարուհի Փոստանջանը սպասք լվացող մեքենա չունի։ Ինչու։ Ինչու։ Հարմար չէր երևի ժամանակի այստեղ տեղադրելը։ Միգուցե սխալ է, որ չունեն, որովհետև եկամուտների հետ կապված չի, չէ՞, որովհետև ազգային ժողովում կարծեմ աշխատավարձը բավականին բարձր է։ Եթե եկամուտների հետ ենք համեմատում, ապա պետք է ասեմ, որ երևի այս ժամանակը, որ մեզանից խնդրում է, ամա այս սպասքի լվալը ավելին է, քան եթե լինեինք ինքնիրենով լվացվեր։ Մի խոսքով մոտ ապագայում կունենանք։ Ազգային ժողովի պատգամավորը գոնե օրենքներով զբաղվի, ջամուկես բան, ափսեներ է լվանում։ Չեմ հավատում են ձեզ, վերջ, գնում ենք երեխեք ես պետությունից միասին։ Ոչ մի դեպքում։ Ձեր մայրիկը չի կարող այնպիսի պետություն ու պայմաններ ստեղծի, որ մենք ստե լավ ենք մեզ։ Դա ճիշտ է, համոզվում եմ ձեր։ Այնպես որ այ ամենի սկսմաստեղից, որ դուք ափսեներով եք զբաղված։ Դե, անդամները պետք է ինչ-որ մի գործ անեն իրենց տանը։ Դուք պետք է ունենայք աղախիններ, սպասք լվացող սա և այլը։ Ավի։ Ես չեմ պարտում, որ դրանք խոչընդոտ են իմ աշխատանքին, որը ծավալում եմ, որտեղ քաղաքական գործիչ։ Ես ու դու կգնանք Փարիզում ապրելու, չէ՞։ Ախա։ Այդ Փարիզը մերն է, մերն է։ Որ շատ ուվ գնանք, ամբողջովին կդարձնենք մեր արաբներին այս բանը։ Մենք ճիշտ կլինի, որպեսզի մեր հայրենիքը կարգի բերենք, մեր մայրաքաղաքում ճիշտ բարքեր հաստատենք։ Եվ այսպես անցավ մոտարապես 2 ժամ, դուք ձեր տան սպասքն եք լվանում և փորձում էիք տունը կարգի բերել։ Կրկին շնորհավորում ենք մարտի 8-ի կապակցությամբ։ Եվ ինչ պայմաններում եք բնակվում, քանի քառակուսի, ովքեր են ձեզ հետ բնակվում, երբանից եք այս բնակարանում։ Օ, քանի քառակուսի է, չգիտեմ հստակ, երևի դուք ավելի լավ կարող եք
ճիշտ գնահատականը տամ։ Մոտ 140-ի 3 սենյակ։ Երևի, հա։ Այստեղ մնակում ենք մեր ընտանիքի բոլոր անդամներով։ Այս պահին մեր մեծ աղջիկը մեր հետ չի բնակվում, քանի որ սովորում է Ստրասբուրգում։ Հա, փաստորեն դուք էլ եք ձեր երեխաներին տեղավորում Մարտ 2-ում։ Չէ, որովհետև չի կարողանում մեզ համար լավ պայմաններ ստեղծել։ Չէ, տեղավորելու խնդիրը չէ, ես ցանկանում եմ, որ լավ ուսում ստանան իմ երեխաները, որովհետև միակ հարստությունը, որը կարող եմ ես իրենց տալ եւ հորդորել, դա իհարկե ուսումն է, որը անոտարելի է։ Եվ տվյալ պարագայում միջազգային իրավունք մագիստրատուրա այդ հնարավորությունը, որը մրցույթային կարգով է նա կարողացել այնտեղ ուսանել, դա իհարկե կարևոր է, եւ հենց այդ իսկ պատճառով էլ, որ կարող է նման ուսում ունենալ, ես հորդորել եմ, որ նույնիսկ դժվարությունները անցնելով մեր տղա երեխաները բանակում են լինում 2 տարի, ես իրեն հորդորում եմ, որ 2 տարի պետք է սովորի, գիտելիքներ ձեռք բերի, որոնք անոտարելի են իրենն են եւ հետ վերադառնա իհարկե Հայաստան։ Մի խոսքով վերադառնալու է։ Որ եթե Աշոտյանին լսենք, ասում է, որ ամենալավ կրթությունը Հայաստանում է, ինչև է։ Մի գուցե այդպես է։ Երբ այնց եք այստեղ բնակվում։ Շուրջ երևի 10-ականի տարի արդեն այս բնակարանում ենք ապրում։ Իսկ որտեղ եք մինչև այս բնակարանը։ Մինչև այս բնակարանը սկզբնական շրջանում, որ ամուսնացել էի, Կեսուրիստանն եմ բնակվում, Աչափնյակ թաղամասում, հետո միաժամանակ հետո ձեր Կեսուրը հասկացավ, որ ձեզ հետ հնարավոր չէ։ Չեմ կարծում։ Բոլորիս փորձում է կառավարել։ Չեմ կարծում, որ այդպես է մտածում, որովհետև Կեսուրս նույնիսկ այս տարիքում նույնիսկ բոլորին է հասնում եւ դեռ մեր ընտանիքը Կեսուրս է կառավարում։ Եվ նա գոհ է, որ իր հարցը ազգային ժողովում է եւ բավականին ակտիվ եւ այսպես բավականին լուրջ տրամադրությամբ տրամադրված է պետությունը փոխելու դեպի լավը։ Ես կարծում եմ իր ներդրումը այստեղ շատ մեծ է, որովհետեւ այո, որտեվ հայ կինը ընդհանրապես ցանկանում է ստվերում լինել եւ այսպես համենայն դեպքում ոչ թե ցանկանում է, այս պատճառները շատ են, որ այդպես է, եւ նաեւ սկեսուրներ են պատճառներ լինում, որ կանայք չեն կարողանում արտահայտվել։ Իմ կեսուրս այն անձանցից է, այն կանանցից է հայ, որ հենց միայն եւ միայն խրախուսել է թե ուսումը, թե ապագա նաեւ աշխատանքը, եւ ամեն գնով նույնիսկ դժվարություններով սատար է կանգնել, որպեսզի ես եւ կրթություն ունենամ եւ նաեւ աշխատեմ, ամեն ձեւ աջակցել է։ Գնանք առաջ, թե բոլոր հարցերն այստեղ պատասխանան։ Ինչպես եք ուզում։ Նախ ով է այս ծաղիկը նվիրել։ Մարտի 8-ի կապակցությամբ է։ Այո, այս ծաղիկը նվիրել է Տիկին Արմենուհին Հովանեսյան։ Իսկ առավոտյան Գալուս Սահակյանը զանգարեց, ձեզ շնորհավորեց, թե դեռ չեք ստացել նրանից։ Ոչ, Գալուս Սահակյանը չի զանգարել, չի շնորհավորել։ Պատգամավորներից ոչ ոք չեն զանգել։ 120-ի տղամարդ կա, ոչ ոք չի զանգել, շնորհավորել։ Ոչ, տղամարդ, պատգամավոր տղամարդիկ ոչ։ Ոչ է կանայք։ Ինչ վատ է։ Չգիտեմ։ Համարները տվեք, ես զանգեմ, շնորհակալ։ Ահա, ես իրենց համարները չգիտեմ։ Լավ, դեպի ուր գնանք, ինչ ունեք ցույց տալու։ Դուք պետք է ձեր ամբողջ բնականը ցույց տաք մեզ։ Ցույց տանք։ Որտեղից սկսենք, ասեք։ Այս մեր վերարկուները այստեղ են քանում, ես չգիտեմ, սա կարևոր է։ Չգիտեմ։ Ես ու սենց։ Սա մեր վերարկուն։ Ես տեսա, որ թանկարժեք մուշտակ չունեք։ Ահա, թանկարժեք մուշտակը ո՞րն է։ Չէ, երբ երիտասարդ էի, հայրիկս ինձ համար մուշտակ գնել էր, շատ երիտասարդ էի, 20 տարեկան էի, մուշտակ ունեի, բայց հիմա բացարձակ չեմ ցանկանա մուշտակ գրել։ Դա լավ է, հավատացնում եմ ձեզ։ Մի գուցե, ես չգիտեմ, բայց նման ցանկություն չունեմ, այն ինչ որ 20 տարի առաջ ինձ կարող էր դուր գալ, ես նախընտրեի, հիմա ցանկությունները բացարձակ այլ են։ Գիտեք, մի փոքր անընդհատ անդրադառնանք, չէ՞, գնանք առաջ, բայց անդրադառնանք կանանց, որովհետև այսօր մարտի 8-ն է, եւ դուք ժամանակին եղել եք կանանց ինչ որ կազմակերպության փաստաբան, հա, պաշտպանության։ Այսօր կինը պաշտպանված է Հայաստանում։
Այսօր ոչ միայն կանայք պաշտպանված չեն, ես կարծում եմ հանրության բոլոր խավերը պաշտպանության կարիք ունեն։ Իհարկե կանանց պարտականությունները այս ծանր փուլում մեր ժողովրդի ավելին են, և պարտականությունը ստանձնելով կանայք իհարկե փորձում են պայքարը մղել, կարող են փակել աղմուկը խանգարում է, հա՞, կարող ենք պայքար մղել և հաղթահարել դժվարությունները, բայց կարծում եմ կանանց համար այսօր առաջնահերթ են սոցիալական ծրագրերի տրամադրում, որպեսզի կանայք իրենց ամենակարևոր առաքելությունը ընտանիք կազմել և երեխաներ ունենալ։ Ես հենց ընտանիքում նկատի ունեի, քանի որ մենք ձեր տանն ենք, դուք բռնությունների ենթարկվում եք տանը։ Ոչ։ Գենդերային հավասարություն կա ձեր տանը։ Այո, մեր տանը հարգանք կա հավասարության և արդարության նկատմամբ։ Որտեղ է այս պահին ձեր ամուսինը։ Դուրս եկավ, հավանաբար ձեզանից ինքը չի սիրում այսպիսի հանրային ծրագրեր։ Իսկ սիրում է, որ դուք եք այս չափ հանրային։ Երևի բարդ է, չէ՞, իր համար երևի։ Կարծում եմ, այո։ Բարդ է, որովհետև ես վստահ եմ, որ այնինչի մասին, որ դուք եք խոսում և այնինչի դեմ պայքարում եք, վստահաբար և նա, և դուք ճնշումների ենթարկվում եք։ Ես, երբ էպիկենտրոնում եմ, միգուցե այդքան չեմ պատկերացնում, ինչ է տեղի ունենում, բայց այնուամենայնիվ, երբ ինքը հեռվից նայում է և հետևում է, իհարկե շատ լարված պահեր է ապրում, և հասկանում է, և մտահոգվում է, և երբեմն ասում է, պետք չի, որ ես այս կերպ վարվեմ կամ այն կերպ։ Այսինքն տարաձայնություններ կան, շատ հաճախ համաձայն չէ ձեզ հետ։ Դե միանշանակ, ինչպես կարող է։ Բայց այնուամենայնիվ, բերեք նշենք այն հանգամանքը, որ հայ տղամարդը լավ տղամարդ է, վստահ ասում են, եթե Զարուհու տեղը տղալներ, գլուխը ջարդելու ենք, իսկ հիմա ձեզ վերաբերվում են այսպես կին, գեղեցիկ սեռի ներկայացուցիչ և մեղմ են։ Չեմ կարծում, երբեք ես մեղմ և այսպես ասենք դյուրին պայմաններում չեմ գործնայություն ծավալում, որովհետև այն գործնայությունը, որը ես թե իմ փաստաբանական գործնայության ժամանակ եմ ունեցել, թե քաղաքական, այդքան հեշտ չէ և չեմ կարծում, որ իմ նկատմամբ մեղմ եմ վերաբերվում։ Ում նկարն է։ Սա մայրիկս է մեզ նվիրել, ինձ և ամուսնուս, հին նկար է, որը մեր տանն է եղել, չգիտեմ ինչ խորհուրդ ունի, այսպես։ Ծարուի տուն եք շտապում, թե տնից, այն ամենենիվ 4 դուստր ունեք։ Եվ տուն եմ շտապում, և առավոտ, նույնիսկ երբեմն ժամը 5-ին պետք է մեկնեմ ինչ-որ մի տեղ, նաև այդ տեղն եմ շտապում։ Երկուսն են, պատկերացրեք, երկուսի մեջ այսպես ասենք վեճ է գնում և հասնել գործնայության վայր և հետ վերադառնալ արագ տուն։ Ինչպիսին է քաղաքական մթնոլորտը տան ներսում։ Երբեմն թեժ, երբեմն հանգիստ։ Ձեր դուստերն էլ, հա, դստերն էլ հետևում են ձեր գործունեության։ Իհարկե, հետևում են և հատկապես ամենաթեժ պահերին շատ երբեմն քննադատում են, երբ ասում են, դու բոլորին ավելի շատ ես սիրում, քան մեզ, երբեմն այդպիսի քննադատություններ էլ եմ լսում իրենցից։ Ո՞վ է գնում նրանց ծնողական ժողովներին։ Մեկն է ծնողական ժողովի համար, որ գնում եմ, դա մեկի համար եմ գնում ես։ Եվ այնտեղ մեծերը արդեն կարիք չունեն։ Կուսակցական ժողով եք, չէ՞, սարքում ծնողական ժողովը։ Չէ, այնտեղ ես հավասար եմ բոլոր ծնողների հետ, նույնիսկ պատկերացրեք, երբեմն զգում ես, ոնց որ դպրոցում եմ, որ խիստ է լինում, հատկապես երբ տնորենն է գալիս խոսում կամ ուսմասվարն է գալիս խոսում, երբ հատկապես այս շրջանում, երբ արդեն երեխաների համար այս անցումային շրջանն է։ Ինչ ունեք այստեղ հետարխիր, ցույց կտաք մեզ, ում աշխատասենյակն է, աշխատասեղան ավելի շուտ։ Այստեղ փոքրիկն է մեր, երբեմն այս նոր բաներ է, նվեր ստացա, որ
տարերն են, թվերն են, սովորի ինքը դնի։ Չհասացիք ինչի հայերեն տարեր չեք բերել, անգլերեն տարեր եք բերել։ Այս ես չեմ բերել, նվիրել են։ Նվիրողին։ Հա, չգիտեմ, չէ, ոչինչ չեմ ասել։ Հետևն էլ այսպես է, սա բռնվում է։ Այսպես նկարում է։ Պարզ է։ Այս իմ մարզանքի։ Մարզվում եք։ Այո։ Միայն չասեք, որ առավոտյան վազում եք։ Չեմ վազում, առավոտը փորձում եմ 15-ից 20 րոպե մարզանք անել, սայմանում, ասա, մեկել գետնի վրա։ Այն հիստված ծույց պիտի տակ հիմա, ինչ է կա։ Ազում եք ուծուստան, չէ։ Եթե նարավոր է, չգիտեմ։ Ես չգիտեմ, պես կեց ես տարա սենց։ Հետաքրիր կլինի, ձեզ այսպիսին ոչոք չի տեսա։ Չես, չգիտեմ հետաքրիր, եթե ոչ։ Սրանք անհրաժեշտ գրքերն են, երբ ազգային ժողովում ինձ ասացին, որ ինձ ամենա աշխարհահռչակ պատմաբանը, Ռիչարդ Հովհաննիսյանը երկու կնշանակի, քանի որ անգրագետ օրինագիծ եմ ներկայացրել, և ասացին, որ պետք է ապացույցներ ներկայացնեմ։ Սա այն գրքերն են, որոնց հիման վրա պետք է ներկայացնեի ապացույցներ այդ ինձ անգրագետ անվանողներին, փորձեցի ապացույցները ներկայացնել, չգիտեմ հիմա Էկող քարորիայում պետք է քննարկվի այդ նախագիծը, տեսնեմ ապացույցների ներքո ինչ են ասելու։ Զարուհի, պետք է տխրեցնեմ ձեզ, ինչ ուզում եք ներկայացրեք, ինչպիսի պայքար ուզում եք մղեք, հա, դուք այն փողոցում եք ապրում, որտեղ այստեղ մարդիկ պարկում էին, պայքարում են, բայց այդ շենքը բարձանում և բարձանում, այսինքն կարծես թե ինչ ուզում եք ասեք, միևնույն է տեղ չի հասնում և բան չի փոխվում, այսօր համաձայնեք ինձ հետ, որ մեր պետության մեջ այդպիսի իրավիճակ է։ Ես թույլ տվեք չհամաձայնվել, որովհետև ապացույցներով, ունենք, չէ, որովհետև եկեք այսպես գնահատականը տանք, իսկ որքան ենք մենք ներդրում կատարել, որպեսզի մենք ունենանք հարգանք մեր իրավունքների նկատմամբ։ Երբեմն դու պետք է դրա առաջի հերթին կրողը լինես, հետո նոր որ պահանջես և պարտադրես, որպեսզի քո իրավունքները հարգեն։ Իսկ արդյոք մենք դա հետամուտ իրականացնում ենք։ Ես կարծում եմ այդպես չէ։ Մարդիկ անընդհատ փողոց դուրս են գալիս, բայց հիասթափվում են, որ ոչ թե ոչինչ տեղի չունենա։ Փողոց դուրս գալով չէ, որ մեկ անգամ դուրս է։ Տուն չգնան, փողոցում մնան։ Ձեր երեխաները ցանկանում են դուրս գալ, չթողնենք, հա, որովհետև կարելի զրծել նրանց հետ։ Երեխեք ուր եք ուզում գնաք, մնացեք, ասում եմ։ Միապ մնացեք, հեսա ավարտենք նոր։ Մենակ դուրս գալով չի փողոցը։ Բարև, փոքրիկը չի ուզում, որ իրեն նկարենք, ինչի։ Ամանչումա։ Մեծներ չի ուզում, գնացին բոլոր։ Եվ ինչպես եք։ Չեն գնում, համբերում ենք, սպասեք։ Ով ձեզնից մեր հետ կխոսի։ Մայրիկի մասին, բնականաբար։ Եկեք խոսեք։ Լիլո, դու գնա խոսի։ Արի։ Այս իրենց սենյակն է։ Մտնենք։ Եկեք։ Այստեղ Գրետուլն է, իր անկողինն է, այստեղ Լուսինեն, Լիլիթը, հիմա Լուիզան է տեղափոխվել, այլևս մեր հետ չի քնում։ Երբ որ դուք խոհանոցում եք, ես ձեր աղջկա հետ մի փոքր զրուցեցի և նա ասեց, այո, ես ցանկանում եմ գնալ, ուրիշ երկրում ապրել, ինձ այստեղ լավ չէ, ազատ չէ, և այլն, ինչու։ Չէ, ես չեմ ցանկանում գնալ ուրիշ երկրում ապրել։ Դա դա քո իրավունքն է։ Իհարկե։ Որովհետև մայրիկը պիտի փոխի մեր երկիրը։ Դեպի լավը թե վատը միանշանակ չգիտեմ, բայց փորձում է փոխել և դուք էլ նույնպես, հա։ Ինչ ունեք, ցույց կտաք մեզ հետաքրքիր այստեղ։ Ստեղ իմ գրքերն է։ Եվ ինչ ես կարդում այս պահին։ Դե իմ մասնագիտական։ Քրեական իրավունք, քաղաքացիական իրավունք։ Դու գրեթե մի դաս չի ուզում խոսեմ ես էլ, փաստորեն հայրիկին են քաշել, ձեզ պես ճարտար չեն և անընդհատ չեն խոսում, չեն փորձում արտահայտվել,
Երևի, ինչ ցույց տանք։ Ինչ ունեք ցույց տվել։ Երեխաների վարսահարբ դարման, առարկաներն են, սրանք իրանց մատերի հարդարման, ես մեր կոշիկներն են իրենց։ Դե ես բոլոր սենյակներում նկատեցի, որ կոշիկները տուփերով պահում են։ Որտեղ դնենք, տեղ չունեն, դրա համար էսպես ենք պահում։ Եթե ազգային ժողովի պատգամավորը տեղ չունի, բայց այն հասարակ մարդիկ ինչ ասեն։ Դե երեխաները շատ են սիրում կոշիկները, տարբեր են։ Դե ես նաև նկատել եմ, որ դուք անտարբեր չեք բարձրակրում կոշիկների նկատմամբ, միշտ ձեզ տեսնում եմ բարձր կրունկի վրա։ Կարծում եմ, որ կինը պետք է միշտ ներկայանալի լինի, այդ իսկ պատճառով էլ փորձում եմ։ Ում նկարներն են։ Սա մեզ նվիրել է պարոն Մուշեղյանը, նորայր, աշխարհի ըմբշամարտի չեմպիոն, չգիտեմ, գիտեք։ Գիտենք, սա ինձ նվիրել է Սիլվան Ասատրյան, ով հանիրավի մի քանի տարի գտնվեց բանտախցում և ինքը այնտեղ է նկարել այս նկարը, բայց հիմա արդեն ազատության մեջ է, իր գործը նաև մարդու իրավունքների եվրոպական դատարանում է Ապորինի կալանքի վերաբերյալ։ Զարուհի, իսկ չեմ փորձել ձեզ այնպիսի նվերներ տան, որ ընդամենը լռեք դուք։ Չէ, այդպիսի նվեր չեմ ստացել։ Բայց փորձել են, փորձ եղել է, առաջարկ եղել է։ Լռելու, չէ, մի անգամ եմ նվեր ստացել, երևի վիրավորանք մեջ պարունակող։ Ինչ էր։ Բացիկ։ Տուլուզ Լոտրակի Մուլեն Ռուժի պարուհիների նկար, որով փորձեր կատարում, երևի թե ինչ-որ մի, այսպես ասենք, մեսիջ ուղարկել, բայց դե… Բայց այնտեղ այնպիսի հիանալի կանայք եմ, պարեի և այնպիսի մարդը, չի հասկացեմ արդը ինչ անելու դեմ, այդ վիրավորանքը հակառակ ինստում է, ուրիշ բան է ստացվել։ Ուրիշ նվեր չեմ ստացա այլևս։ Գնանք դեպի խոհանոց։ Գնացինք։ Վստահ եմ շատերին է հետաքրքիր, թե ինչպիսին է Զարուհի Քոստանջյանը խոհանոցում։ Այսինքն պատրաստել գիտի, չգիտի, սպասք լվալ գիտի, վստահ եմ, բոլորին կարող եմ հավատացնել։ Միգուցե նաև տեղադրենք հաղորդման մեջ, ես իմ հեռախոսով նկարահանել եմ։ Ես եմ խոհանոցում առավոտը ճաշ պատրաստում, նոր տանից դուրս գալիս։ Դա ամենակարևոր պարտականությունն է, միգուցե բաներ կան, որը կարող է չհասցնեմ կամ լիարժեք չունենամ հնարավորություն անելու, բայց ճաշը ես եմ պատրաստում։ Միշտ պաստորեն դուք եք խոհանոցում։ Փորձում եմ միշտ ունենալ։ Օգնողներ չունեք, մարդիկ չկան, ովքեր գալիս են, պատրաստում են, հավաքում են եւ այլն։ Ոչ, միայնակ եմ անում։ Ամեն ինչ հարմարավետ, ամեն ինչ ունեք։ Ունենք։ Որն է այսօրվա ձեր օրվա ճաշը։ Այսօրվա ճաշը, այսօր մենք տանը չենք ճաշելու, բայց երեկվանից ճաշ ունենք, եթե ուզում եք ցույց տամ։ Չէ, ցավոք սրտի, ես վստահ եմ, նույնիսկ եթե համեղ ճաշ ունենաք, ես պարքի շրջանում եմ եւ չեմ կարող համտեսել։ Ինչ անեմ, ասեք։ Չէ, ոչինչ։ Ո՞վ է գրել, ինչ է գրված այստեղ։ Այս իմ փոքրիկներն են նկարել։ Գրետան և Լուիզան գրել են, որ մեզ սիրում են։ Ինձ հետաքրքիր, ինչ եք արգելում ձեր երեխաներին, արգելքներ ունեն։ Երևի իրենց հարցնեք, երբեմն արգելում եմ, խոսում եմ իրենց վրա, ասում եմ, որ ինչպիսին պետք է լինեն։ Ինչպիսին ուրեմն, ինչպիսին պետք է լինի կինը, այսօր կանանց մասին պետք է շատ խոսել։ Կանացի պետք է լինեն, ժպիտ ունենան, գեղեցիկ լինեն, խնամված լինեն և նաև երբ փորձեն իրենց իրավունքը որևիցե մեկը խախտի, չլեռան։ Իսկ տղամարդն է, տղամարդն է կնոջ երջանկության գրավականը, թե։ Միանշանակ, առանց տղամարդկանց կինը չի կարող իրեն վստահ զգալ, լիարժեք լինել, հասարակության լիարժեք անդամ զգալ, տղամարդիկ մեր կյանքում իհարկե շատ կարևոր են։ Կնոջ համար առաջի կերպարը տղամարդու դա իր հայրն է,
հետագայում նաև ամուսին եմ։ Ես այստեղ սուր դանակներ եմ տեսնում, միակ զենքը ձեր տան սա է, թե դուք ունեք զենք։ Չէ, չէ։ Պաշտպանվելու համար։ Չէ։ Ինչպես եք փողոցում պաշտպանվում։ Չէ, վտանգավոր եք արդյոք, մի ժամանակ նույնիսկ ձեզ կարծեմ տրամադրել էին, չէ՞, ոստիկաններ, որոնք ձեր անվտանգությունն էին պաշտպանում։ Սկում էին տան առջև։ Դե եթե հենց այստեղ, հա, ներքևում։ Այո, ներքևում էին։ Մեքենայի մեջ։ Երիտասարդներ էին, այո, այդտեղ։ Հրավիրում եք մեկ-մեկ սուրճ խմելու։ Իհարկե։ Լուրջ։ Իհարկե։ Շատ լավ։ Անցնենք այս կողմ։ Բայց այսօր արդեն մարդ չկար, կարծեմ, ներքևում, որտեղ մեզ չարցրեցին ուր եք գնում, ինչ եք անում։ Արդեն վաղուց էր անցել։ Սա երեկվա խնջույքի, հա, շարունակությունն է։ Ովքեր էին ձեր հյուրերը ի դեպ։ Դա պարտադիր պետք է նշանք։ Չէ, չէ։ Շատ հարազատ մտերիմ մարդիկ։ Ինչ եք սարքել, ինչու բացած։ Ես ուզում եմ պատրաստել, դեռ չեմ պատրաստել, սա մաքրել եմ, որ Բաղադրատոմսը գիտեք։ Այո։ Ղափամայի համար է դա։ Ինչ կա այստեղ։ Այստեղ էս իմ գրետուլիկն է, երրորդ աղջիկն է, սա քույրիկիս սպորտին է։ Իր հետ փոքր ժամանակվա նկար են, այստեղ ինչ ունենք։ Այստեղ սենց, եթե ուզում եք ցույց տամ, սա ես կնայեք, սենց բանտից են ուղարկել։ Շրջանակը։ Այո, բայց մեջ նկար չեմ դրել, չեմ, սենց նվիրել են։ Այս հետարքիր է առանց նկարի շրջանակը, ինչ կարգախոս կարող էր այնտեղ լինել Զարուհին։ Ամեն ինչ ինչ ուզենք։ Օրինակ, որն է ձեր գլխավոր կարգախոսը։ Ազատությունն ամենակարևոր կարգախոսն է, որը մեր, թե ամեն յուրաքանչյուր մարդու մեջ ինչ-որ չափով բացակայում է, երբ դու ազատ ես, քեզ ոչինչ չի կարող կաշկանդել։ Բայց բացարձակ ազատություն հասկացողություն չկա, կարծես թե։ Մենք բոլորս կախումներ ունենք եւ կախված ենք։ Այս շատ վատ է, որ կախված ենք։ Տեսեք, եթե դու ազատ ես մտածում, երբ մենք գալիս ենք լույս աշխարհ, բոլորս հավասար են գալիս, եթե դու ազատ ես, չես կաշկանդվում, հետևաբար դու կարողանում ես հաղթահարել խոչընդոտները։ Իսկ ավելի շատ կանայք են ազատ, թե տղամարդիկ։ Կանայք։ Ինչու։ Ինչու, որտեվ նրանք կատարյալ են։ Կանանց եւ տղամարդկանց մասին խոսեցինք եւ ես ձեզ սիրով հրավիրում եմ ապրիլի 21-ին ժամը 8-ին դրամատիկական թատրոն Սև դարը շոկոլադ ներկայացմանը, սա Տոմսի էլեկտրոնային տարբերակն է, ես ձեզ կուղարկեմ ձեր հասցեին։ Սպասում եմ, Էմմա Պետրոսյանն է Սև դարը շոկոլադ ներկայացման հեղինակ, իսկ գլխավոր դերերում Արամոն եւ Լուիզա Ղամբարյանը։ Ապրիլի 21-ին կգաք, չէ՞, թատրոն։ Պարտադիր, շատ շնորհակալ եմ։ Սիրում եք թատրոն հաճախել։ Սիրում եմ, բայց շատ երկար չեմ եղել եւ շատ շնորհակալ եմ, որ նման առիթ եք ընձեռում։ Լավ, անցնենք առաջ։ Անցնենք։ Եվ ինչ կա այստեղ։ Էսի նորա։ Ահա։ Շատ հետաքրքիր մի բան է։ Այն նկատեցիք, ձեր աղջիկը էսին ուրա, այդի ինչ-որ մի տեսակ փողոցային լեզվով է խոսում։ Մայրիկը չի նախատում։ Ասում եմ։ Էսի ես եմ։ Սա ես եմ։ Էսը Լուսինն է։ Ասում եմ, սա ես եմ, սա Լուսինն է։ Մենք այստեղ Լուիզան մեկ ամսեկան է։ Մեկ սա Կոստանտինոպոլսում ենք։ Հրանտինքի գրասենյակում ենք։ Սա իմ ազգականն է, Արաբկիր քաղաքում է ծնվել, Արևմտյան Հայաստանի փոքր հայքի։ Հիմա ապրում է այնտեղ։ Սա խմբագրական կազմից է եւ սա իմ մեծ աղջիկն է, այդ ժամանակ Եվրոպայի խորհրդի հանձնաժողով կար այնտեղ։ Հանձնաժողովի նիստին էինք մեկնել։ Այդպես։ Զարուհի, 4 դուստր, որովհետև անընդհատ ցանկանում եք տղա ունենալ։ Չէ, անընդհատ ցանկացել ենք երեխա ունենալ։ Եվ։ Եվ Աստված տվել է։ Սպասում ենք 5-րդին, թե։ Աղջիկ։ Թե վերջ։ Չէ, ցանկություն կա երբեք։ Հերոսուհի եք ցանկանում, արդեն հերոսուհի եք։ Չեմ կարծում։ Մեր կանայք սիրում են երեխաներ եւ ընդհանրապես մեր ազգն էլ է սիրում երեխաներ, եթե լինեն որոշ պայմաններ, նվազագույնը, ապա մենք շատ երեխա կունենանք, շատ չէ, գոնե
յուրաքանչյուր կին առնվազն 6 երեխա հանգիստ կարող է ունենալ։ Եվ ամեն երեխա ընտանիքում մի նոր Տեսակ գիտի։ Այ դու ունես առանձին ննջասենյակ։ Նվիրում։ Մենակ տեղ այդքան կարևոր չէ։ Մեր տատիկները երևի շատ ավելի վատ պայմաններում են ապրել, բայց ավելի կյանքի նկատմամբ ավելի շատ են։ Վերջ, ասել եք 6 երեխա։ Ուզում ենք։ Մոմերի ներքո երեկոներ է լինում ձեր տանը, հա, տեսնում եմ։ Այո, հոբարային անջատում էր։ Չէ, առաջնահերթը նրա համար է, որ երեկոան նստած մոմը լինի։ Սա ինձ նվիրել են 2011 թվականին Գյումրիում բողոքի ցույց էին անցկացնում, ցուցարարն են նվիրել, հայր մերն է։ Գնանք առաջ։ Այս ծաղկազարդի տոնի հետ կապված ամուսինս է, միշտ եկեղեցի գնում բերում։ Զարի դուք, հա, ծորենն են, մեր էլի այն ծորենն է, ես եմ հավաքել։ Իհարկե ձեր 4 դստրերը ձեր հաղթանակն է, բայց այն ամենայնիվ որն է մինչև այսօր ձեր գերագույն հաղթանակը, որին հասել եք, արդյոք թե ոչ։ Ես կարծում եմ այն, որ մենք չենք հանձնվում և իմ սերունդի ներկայացուցիչները, որ նայում եմ, իմ դասընկերները, շատերը, երևանցիները, շատ կեսից ավելին այսօր, թե նաև ազգականները դուրսն են, արտագաղթել են, այո, երբ ես մտածում եմ և իրենք էլ են դա ասում, ասում են, երբ դուք պայքարում եք և չեք հանձնվում, դա արդեն հաղթանակ է, կարծում եմ այսօր ամենա առաջնային այն է, որ պետք չէ հանձնվել և կորցնել հավատը, պետք է ընդհակառակը պայքարել հավատի ներքո, ուժեղ և այն հաղթանակը, որը բոլորին է, ոչ թե անձնական ինչ-որ մեկին է, ինքը գալու է։ Դուք ձեզ նախագահի պաշտոնում պատկերացնում եք։ Ոչ։ Ինչու։ Որտեղ դա։ Դա վազգային ժողովի նախագահի։ Չէ, ես վարչապետի նախագահելու խնդիր չեմ հետապնդում։ Ես կարծում եմ, որ ամենակարևորը, որ մեր հանրությունը պատկերացնի, որ հենց ինքն է նախագահողը, ինքն է այդ որոշումների տերը։ Այսինքն կարծում եք, որ անձերից կախված չէ, օրենքից է կախված։ Համակարգից է կախված։ Համակարգից։ Պատկերացրեք, հարավային և հյուսիսային կորեաները 2 ժողովուրդներ են, նույն ժողովուրդն են։ Մի քանի տարիների, տասնյակ տարիների ընթացքում մեկ ընտրել է մի մասը ժողովրդի, ընտրել է մի համակարգ, մյուս մասը մեկ այլ համակարգ, մեկ համակարգը բարեկեցիկ կյանք է պարգևում նույն ժողովրդին, մյուսը ոչ, հետևաբար իհարկե համակարգի խնդիրն է, այլ ոչ թե անձանց։ Սա մեր քույրիկս է նվիրել աշտարակի Աշտարակի նկարիչը շատ իր հայրիկը շատ այս նկարիչի է, շատ հայտնի նկարիչ է եղել, սա քաղաք է, այսպես ասում շատ գիշերային քաղաք, որտեղ ոչ մեկ չի քնած չէ։ Ուր են մարդկոցները, ինչ են եղել, թե հատուկ չեք ցանկանում հեռուստացույց դիտել։ Ես հեռուստացույց չեմ դիտում, չեմ սիրում այդպես, իրենք են դիտում, այդ իմ… Ոչ մի ֆիլմեր, ոչ մի ինչ-որ, նորություններին չեք հետևում։ Հազվադեպ, որ միացրած, չէ, ես հիմնականում համակարգչով եմ հետևում, հեռուստացույցով ոչ։ Իսկ երեխաներ ազատություն ունեն համակարգչի հետ կապված, կարող են միշտ լինել ցանցերում և այլ ընդհանրապես սահմանափակումներ կան։ Չէ, չկա։ Չկա։ Ինչ երաժշտություն է լսում Զարուհի Փոստանջանը։ Տարբեր։ Օրինակ։ 1-2 անուններ։ Որովհետև ասում են, երբ որ մարդիկ ճաշակով երաժշտություն են լսում, նրանք փոխվում են դեպի լավը։ Ես գիտեմ, որ ազգային ժողովի պատգամավորների մեծամասնությունը ամենայն դեպս անճաշակ երաժշտություն է լսում, որովհետև շատ հաճախ հանդիպում եմ նրանց Զանգվեզորի այդ վայրերում, ռեստորանային, որտեղ իսկապես անճաշակ է։ Իսկ դուք
Նայած տրամադրության։ Նայած օրը, այսինքն։ Ուհ։ Չեմ կարող այսպես միանշանակ ասել, նայած։ Երբեմն ուղարկում են երաժշտություն կամ ինչ-որ մի երգ, որպես նվեր։ Ասում են, սա մեր կոմիտեզ նվեր եւ դա եմ լսում։ Կոմիտաս, օրինակ։ Կոմիտաս երևի չէ այդքան, որտեվ շատ հերույն ա տանում։ Այնքան հերու, որ այսքան ավելի շատ հայրենիք եւ այնպիսի մի բան, որը ձեզ զվարճացնի երևի, հա, տրամադրությունը բարձրացնի։ Եվ դա եւ երևի, չգիտեմ, չեմ կարող հստակ ասել։ Ամեն դեպքում այն այդ տրամադրությունից է կախված։ Ձեր աղջիկներին հարցնանք, ի՞նչ է լսում մաման։ Այն ռապիզ երկերը տաներ չի կարողանում։ Չեն տանում։ Ահա, չեն տանում, այդտեղի ռապիզը չի։ Այն ռապիզ երկերը։ Փոփոխ հաղթարձան։ Վերջերս լսում եք Ռուբեն Հաֆխրձյանին, թե՞ վերջին հայտարարությունից հետո արդեն չէ։ Չէ, կապ չունի իր իր հայտարարությունը, դա կապ չունի, որովհետև այնինչ որ մենակ ճերմակցին երբեք ոչ մի հայտարարության հետ չի կարող ինչ որ ձև տրամադրել իր դեմ։ Ես չգիտեմ նախ ինչ հայտարարություն արա։ Զարու, դուք ձեզ երջանիկ համարում եք։ Իհարկե։ Ինչու։ Ունեմ հայրենիք։ Ահա։ Երբ իմ պապերը արտագաղթել են, երբ տատիկս ասում էր, թե ինչպես են գաղթել։ Իսկ հայրենիքը մոլորակն է, թե հայրենիքը Հայաստանի մասն է խոսքը։ Հայաստանի մասին է խոսքը։ Այն ինչ որ հայկական է։ Բայց մայրենի լեզու։ Մենք էսակ մեղացում ենք, չէ՞, շատ Հայաստան, Երևան, Կոմիտաս փողոց, մեր շենքը։ Ոչ։ Նախ Հայաստան, Կոմիտաս, Երևան փողոց, միայն դա չէ։ Հայաստանը մի մեծ աշխարհ է, որի ամենակարծր պահերը իհարկե պատմական հայրենիքում է, եւ այստեղից դու կարող ես ստանալ երջանկություն։ Եթե հրաշք լիներ եւ դուք կարողանայիք իրականացնել անսահմանափակ հնարություններ ունենայիք, իրականացնել այն, ինչ կցանկանայիք, ինչ կանեիք։ Ինչ կանեի։ Կազմակերպեի ազգահավաք Հայաստանի տարածքում մեր ժողովրդին հավաքեի։ Բայց մի կարող են անց դժբախտացնել, եթե հավաքեիք, ասենք Լոնդոնում ապրող մարդը, որը այնտեղ արդեն երկրորդ-երրորդ ծերունն է եւ գործում ստեղծագործում է եւ օգնում է հայրենիքին, եթե դուք տեղափոխեիք եւ հավաքեիք այստեղ, միգուցե նա դժբախտ դառնար։ Գիտեք, ես չեմ ցանկանում, որ մեզ օգնեն։ Ես ցանկանում եմ, որ մեր հայրենիքի համար աշխատեն, այլ ոչ թե մենք։ Դա այդպես էլ անում են, մարդիկ աշխատում են այստեղ, ճանապարհներ են սարքում, շենքեր են սարքում, կենտրոններ են սարքում։ Գիտեք, երբեք մեզ պետք չէ լինի, եթե ճիշտ կառավարում ունենայինք, մեզ բարեգործության խնդիրը առաջնային չէր կարող լինել, եւ դրա հիման վրա մենք չենք կառուցի մեր ճանապարհները։ Եթե ունես պետություն, պետությունը ինքը պետք է կառուցի, ոչ մի նորմալ պետության մեջ բարեգործությամբ ճանապարհ չեն կառուցում։ Գնանք դեպի Նինջասենյակ եւ տեսնենք, որն է եղել Զարուհի Փոստանջանի վերջին երազը։ Օ, երազ։ Ես երազներ չեմ տենում։ Չեք հիշում, վստահ եմ տեսնում եք, ուղղակի չեք հիշում։ Մի գուցե, բայց հիմնականում չէ, երազները չեմ տեսնում։ Ահա։ Շարունակենք։ Գնանք, ինչ անենք, ասեք։ Գնանք, ինչ ունեք ցույց տալու՞մ ես, պիտի ցույց տաք։ Ինչ պետք է ցույց տամ, ասեք ցույց։ Ամենահետաքրքիր իրը ո՞րն է ձեր տան։ Ձեզ համար։ Ցույց տվեք։ Իմ, չգիտեմ, ո՞րն է մեր ամենահետաքրքիր իրը։ Այս ժամացույցը պատմություն ունի։ Ունի, այս ժամացույցը խորթային, տեսեք, խորթային ժամացույց է, եւ ձայնը շատ եմ սիրում։ Ձայնով նաև արթնանում եմ, առավոտ արդեն գիտեն, հաշվում եմ, քանիսն է ժամը։ Ինքը բնական է եւ հաճելի է արհեստական չի ձայնը։ Գիշերը ձայն հանում է։ Այո, բոլոր ժամերին ձայն է հանում։ Չնի արթնանում ձեզ։ Կես ժամ, չէ։ Սովորել եք։ Որը տանում այդ դուրը։
Այս դուռը մեր լոգարանն է։ Պարզը չէ, այնտեղ գնալ պետք չէ։ Դավիթին խնդրենք, թող ձեր բարձակրում կոշիկները նկարահանի։ Մեծ քանակությամբ։ Ի դեպ, Երևանում եք գնում, թե երբ որ ավտոյերթում եք գտնվում, այնտեղ եք ընտրություն կատարում։ Էս իմ բաներն են, թղթերն են։ Նայած և Երևանից, և արտասահմանից։ Ձեզ ինչ հարց չի կարելի տալ, այդ հարցը տամ։ Ես գիտեմ, ինչ է։ Այնպիսի մի հարց, որ չի կարելի տալ։ Քաղաքական և հանրային գործնեություն ծավալողին իստում է բոլոր հարցերը պետք է տան։ Որքան դրամ է ձեզ հարկավոր, որպեսզի երջանիկ լինեք։ Չեմ հաշվում։ Մոտավորապես։ Չէ, դրամով չի պայմանավորված երջանկությունը։ Հետաքրքիր պատասխան է։ Երբեք։ Երջանկությունը երբեք չես կարող գնել։ Ինչպես չես կարող գնել հայրենիք, սեր, երջանկություն։ Եվ պաշտոն չես կարող գնել, դա հնարավոր չէ, հատկապես մեր պետության մեջ։ Պաշտոնը ինչպես են ձեռք բերում, բայց երջանկության համար հաստատ գումար անհրաժեշտ չէ։ Այսքանը ավելացնելու ոչինչ չունեք։ Ոչ։ Լավ դեր։ Շնորհակալություն։ Մենք գնում ենք և ինչ եք անելու։ Մենք էլ ենք ուզում գնալ։ Ու, եթե գաղտնիք չէ։ Այսօր… Որտեղ պետի նշեք մարդիրը։ Այսօր մեր հայրիկը հրավիրել է մեզ Դիլիջան։ Պարզ է։ Իսկ դես համար ավելի ընդունելի է մարդի 8-ը, թե ապրիլի 7-ը։ Մարդի 8-ը։ Սովետական, Կլարա Ցետկինի հետ կապված։ Դե, ցանկալի է ապրիլի 7-ն էլ, բայց երևի մարդի 8-ը, որովհետև ավելի վաղ է և ավելին ես ոնց որ տրամադրված գարնան հետ։ Պարզ է։ Ձեզ լավ որ։ Շնորհակալություն։ Ստեսեցուն։ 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 Պաստորեն Զարուհի Փոստանջանն իր տանը խաղաղ է և ներդաշնակ։ Ձեզ հետ ինչպես միշտ Դավիթ և Սուրենն էին առայժմ։